համապատասխան գյուղերը դադարեն։ Համապատասխան ունենք, ասենք այսօր 30,000 ընտանիք արիքի մեջ։ Համապատասխան մարդուն գումարը ձևակերպեք, համապատասխան պետք է լինի 2-ից 5%։ Համապատասխան ուրեմն ինստիգան ես իմ դրազներ կորցնում եմ, ճիշտ է թե ոչ։ Զրուցել եմ համապատասխան կառավարիչների հետ, բանկերների հետ։ Գումար չկա, համապատասխան անշարժ գույք շատ կա։ Համապատասխան, որ կարողանա, ես խոսել եմ այսօր համապատասխան կառավարիչների հետ։ Բայց եթե ասենք թե համապատասխան մակրվեն ծանոթ բարեկամով չլնեն, որ համապատասխան թող այսօր եթե համապատասխան դեռ ես չեմ դիմի իմ ընկերներին, որ կարիք կա իմ երկրի համար համապատասխան գումարի։ Այսօր էլ եթե համապատասխան ներդրման ժամանակ էլ բոլորն էլ իմանալու են, այլ համապատասխան մեր համար, դա ի՞նչ է, որ համապատասխան բոլոր ոլորտներում, որ բոլորն էլ գործունան եւ համապատասխան, հիմա համապատասխան, այլ համապատասխան մեր երկրում, որ համապատասխան բոլոր կապելի գործաներ, համապատասխան, որ ասեցի համապատասխան մեզ մոտ, համապատասխան 21 միլիարդ է։ Անցյալ տարի համապատասխան մեր, երբ համապատասխան ներդրում է լինում, օրենքա փոխում, համապատասխան կարողանա բարեկեցի կյանքով ապրել։ Եվ կարողացել են համապատասխան որակյալ, ասենք թե ցեմենտ արտադրել, որ համապատասխան նա չցանկանա, որ Ղարաբաղի խնդիրը, եւ համապատասխան իմ թիմակիցների, ասենք թե կա համապատասխան Ծառուկյանին է բոլորը տալի, համապատասխան եթե ամեն ինչ իր հունով գնա, համապատասխան 18 թվականի հյուրից, որտեղ համապատասխան պետք է այսօր, համապատասխան իր աշխատանքից համապատասխան ձեր համար պայման ու հնարավորություն ստեղծեն։ Շնորհակալություն, պարոն Ծառուկյան։ Հարգելի գործընկերներ, հոկտեմբերի 24-ի հանրապետի ժամանակ ես հայտարարեցի, որ պետք է Հայաստանում մեկ բացենք ազգային շարժման գրասենյակներ։ Եվ համապատասխան մյուս օրը կուսակցությունում ստեղծվեց խումբ, աշխատանքային խումբ, որը համապատասխան ներկայացեց տարբերակներ, առաջարկներ։ Եվ իհարկե ես էլ տարբեր քաղաքական ուժերի հետ հանդիպելով, արտխորհրդանական եւ համապատասխան, այդ գրասենյակները ոչ թե Բարգավաճ Հայաստան կուսակցությանն են, երյակին են, այլ ժողովրդինն է։ Բոլոր ոլորտների հետ համապատասխան զրուցելու, տեսնելու ժողովրդի խնդիրը, պրոբլեմը, պահանջը, որ համապատասխան ժողովրդի պահանջը ասածը տեղ չասնի կամ չիրականանա։ Ու ամեն մեկը համապատասխան պետք է եւ Բարգավաճից եւ երյակից եւ համապատասխան մեզ այդ համագործակցող այլ քաղաքական ուժերից, լինի կենտրոնական գրասենյակի հետ, իմ համապատասխան աշխատանքից հետո մեր գործընկերների հետ, կայա երյակի հետ համապատասխան որոշումը կայացվի, միասնական քննարկենք եւ մեր որոշումների մասին բոլորն էլ արդեն տեղյակ կլինեն։ Ճիշտ, պետք է քայլենք համապատասխան, որ ամեն ինչ դա իրականություն դառնա։ Ես զրուցել եմ տարբեր քաղաքական, ասենք թե գործիչների հետ, մարդկանց հետ, ով լսելով իրոք շատ ջերմ ընդունումա, որ ողջունել է, այո, առաջի անգամ համապատասխան դե ազգային շարժումը, որ բոլորն էլ տեղյակ լինեն, համապատասխան մարդկանց կարծիքը իմանան, իրենց մոտեցումը եւ իրենց պահանջը։ Սա աշխատանքա, որ մենք լիարժեք պետք է ճիշտ կատարենք, տեղեկացնենք մարդկանց, համապատասխան տեղյակ լինեն, երբ որ դուք պատրաստ եղաք, իմացի, որ մենք երյակով որոշելու ենք ու արդեն օրը, ժամը, տեղը անենք։ Սկսում եք համապատասխան ինչ հանձնարարություն կստանաք, որ հարցերում, ճիշտ մարդկանցով, ճիշտ աշխատանքով։ Շնորհակալություն, ստեսություն, էլի կհանդիպենք, շնորհակալություն։